Rank, եթե մենք գոյաբանական կռիվ ենք տալիս, իսկ այսօր մերը գոյաբանական է, մենք հայտնվեցինք այնպիսի վիճակով, որ խնդիր ենք դրել գոնե 30 հազարանոց քառակուսի կիլոմետրանոց և 2.5 հազարանոց Արցախի ուրեմն տարածքը կարողանանք փրկենք։ Եվ այսպես ուրեմն, ես ընդհանուր եզրակացություն եմ անում մտածելու Պարտադրականությունը ձեզ է, դուք պարտավոր եք մտածելու, դուք պարտավոր եք կներեք, թքեք ամեն մի հեղինակության, ամեն մի մեդալի, ոսկե շղթայի և ցարական կամ սովետական կամ Պուտինյան Ռուսաստանի շղթայի վրա և պարտավոր եք պատասխանելու, ինչու մոդելային իմաստով Կարսը և Շուշին, մեկը Հայաստանի Հանրապետության արևմուտքից, նայեցեք Կարս արևմուտքում է, մյուսը արևելքից հանձնվեցին ուրեմն Ադրբեջանին մի բարակայով, Թուրքիայի մի բարակայով, և երկուսն են ռուսական օժանդակությամբ, միջնորդությամբ և դավադրությամբ։ Կարող եք բացադրել այդ հարցը։ Ուրեմն ինչ եմ ուզում ասել, եթե սրանից հետո յուրաքանչյուրը կխոսեք պատմությունից իբրև թե դասեր քաղելու մասին, ձեզ համար դաժան հայց կտակ հետևյալ շեշտադրումով. Երևանի տեսակետից ով է դավաճանել, որովհետև Շուշին հանձնելու պարագայով Մոսկվայի տեսակետով դավաճան չի եղել, Բաքվի տեսակետով եղել է հաղթական, բայց հայ ժողովրդի շահերի աճուրդի իմաստով եղել է ոչ ռագործություն և դավաճանություն, որը կատարվել է նաև հայ ուսադիրավորների մասնակցությամբ, որը ոչ մինչև հիմա բացադրություն չի ստացել։ Հիմա մնացած ինչ ասեմ, դրա համար ես մի դիտողություն ունեմ, եթե իհարկե կընդունեք, ընդունելու բանը ձերն է, ես առաջարկում եմ հայկական պորոտախոսությունից հրաժարվել, բայց դա ոչ թե պարտություն արձանագրելու համար, այլ ուրեմն կամային հատկությունները զարգացնելու իրատեսորեն իրականությունը գնահատելու և շարժվելու համար, որտեղ մեր առջև հիմա խնդիր է դրված առանց չափազանցության, Հայաստանի Հանրապետության կյանքը փրկելը, մեր երկրի ազատությունն ու անկախությունը փրկելը, որի դեմ արշավը կազմակերպված է Կրեմլից և ղեկավարվում է Կրեմլում, Կրեմլի կողմից և Կրեմլից, իհարկե այստեղ իրենց գործակալական ցանցի միջոցով, որոնց դուք այնքան բացահայտված տեսել եք, լյուստրացված, որ լյուստրացիայի այլևս բարոյական իմաստով կարիք չկա, ուրեմն այսպես, հիմա շարունակում ենք, սա հարց է, որը պիտի պատասխանի, և սա մեր ժողովրդի, աշխարհասփյուռ հայության, անկախ կլասիկ են, հին են, հա, ավանդական կուսակցություններ են, թե ավանդական մշակութային օջախներ, ավանդական չգիտեմ ինչեր, թե նոր, և այլն, մենք խնդիր ունենք ազգովի Հայաստանի Հանրապետության ամբողջականությունը ողորմելի վիճակում, և 29-8 պատկերացնում եք, Տիգրան Մեծից ժառանգություն ստացած հայրենիքից մենք ընդամենը փորձում ենք 30 հազարը փրկել, թե ինչ վիճակում է այդ փրկության գործը, թե ինչ վիճակում են գերեվարված մեր հայրենակիցները, թե ինչ վիճակում այսօր այդ սահմանամերձ գոտին պահվում ուրեմն մեր տոկուն, չեմ ուզում ասել հերոս, ես խնդրում եմ այդ բառը շատ քիչ օգտագործեք, որտեղ գերինկացնել, վերադառնում, ասում են մեր հերոսները եկան, ուրեմն տոկուն մեր ժողովրդի, մեր ռազմիկների, մեր հրամանատարների ուրեմն աշխատանքի շնորհիվ, բայց նաև թիկունքում անսասան մնացած խրճիտ խիուղակ դղյակների անսասան վիճակի հետևանքով և այլն, հասկանում եք ինչ է կատարվում մեր երկրում և ինչ։ Հիմա սա հարց է, որի պատասխանը մենք պարտավոր ենք տալու այսօր ուղեղով, եթե չէ վաղը սվինով չենք կարողանալու փրկենք այդ բանը։ Ես մեր ժողովրդի մեջ տարածվող և հատկապես միջին քաղկենի օղակներում ուրեմն գոյություն ունեցող հանգստությունից շատ եմ անհանգստացած, որովհետև թվում է թե ինչ կա, որ հասկանում եք ինչ կա, այս կանով պրծանք, չենք պրծել, ինչ նկատում, ինչ կան թույլ կմնանք, ուրեմն թշնամին, որ ռուս թուրքական դաշինքն է գրոհելու է մեր վրա,
կասկած չունենաք եւ նաեւ այն հատուկ իշխանության որոշ ուրեմն պատասխանատուների դիվանագիտության առումով դուրս անելով ուզում եմ ասեմ հետեւյալը որովհետեւ նրանք ովքեր քաղաքականություն են վարում նրանք պետք է կարողանան Մաքիավելի արվեստին տիրապետել մնացածների համար ասում եմ ոչռագործներ են նրանք ովքեր Արցախյան 44 օրյա պատերազմը հայերի մասին է խոսքը բացատրում են թուրք-ադրբեջանական արշավով ասում եմ կրկնում եմ այդ արշավը կազմակերպել է Կրեմլը ղեկավարել է ինքը հրամարտահարցական գործի մեջ հրավիրելով հաջույքով գործանող թուրք-ադրբեջանական տանդեմին ուրեմն ով որ այսօր էլ փորձում է Արցախում տեղի ունեցած աղետը մեր երկրի հետ պատահածը բացադրել ռուս ուրեմն թուրք ռուս-ադրբեջանական գործընկերությամբ ստորաբար շրջանցելով Ռուսաստանի բարական ես կարող եմ ասել սրանք Իվան Ահերի օբրիշնիկներն են սրանք ուրեմն կարմիր բանակի մարդասպաններն են հայերի մասին է սրանք զտարյուն չեկիստներ են հայրենատավ եւ հայրենիք աջուր թանազների Եվ ոչ մի պատրաստ չունենակ։ Այս բոլորը կատարվել է, ես ենթադրում եմ նաև շարունակվում է Լավրովի պլանով։ Իսկ ինչպես դուք գիտեք, այս Լավրով կոչվածը մուտանտ հայերի սերնդից է, եթե հայ է, իբրև թե հայ է, ասում եմ, իսկ Լավրովի պլանը Անկարայում չէ որ մշակվել է, ոչ էլ Բաքվում է մշակվել։ Վաշինգտոնում ընդհանրապես չի մշակվել։ Լոնդոնը տեղյակ չի։ Ուրեմն Լավրովի պլանը մշակվել եւ գործադրվել է Կրեմլում եւ Կրեմլի ստրուկ հայերի միջոցով նաեւ, որոնք վխտում են ամենտեղ ակումբներում, Լազարևյան, Լազարյան, ուրեմն Ղազարյան, ես չգիտեմ էլ ինչ, ուրիշ ոչինչ, ուրեմն խեղներդ գլուխները հավաքեք, չփորձեք ուրեմն մեկի հիվանդ գլուխը, որ Կրեմլում է, տեղափոխել ուրիշի ուսերի վրա։ Եթե ճշմարտությունը չեք ասում, խոսում եք կիսաճշմարտությունից, մեր հայրենակիցների մասին է խոսքը, ովքեր կիսաճշմարտություն են խոսում, ես կասեմ, որ ստորագույն Արարած են, որոնք ռուսական կաղնի ծառայության գործակալներ են, կամ թոշակ են ստանում, կամ չգիտեմ ինչ, կամ էլ ապուշ է, այդպիսի բաներ կա, ապուշ էլ կա, երբ Շոյգուն ասում է թուրքերի հետ մենք համատեղ գործողություն արենք, ասում են Անկարան է արել եւ Փաշինյանը։ Հասկանում եք ոնց է, սա իհարկե հոգեկան Իվանների այսպիսի շերտ կա եւ սրանք Հայաստանի քաղաքական կյանքից ընդմիշտ պիտի չքանան։ Հիմա ասնեմ, որ ուրեմն կյանքը դաժան է, բարեկամներ։ Չլիներ Ուկրաինան, չլիներ ռուսական բանակի առնական լինելու վիճակ Ուկրաինայում, հայ ժողովրդի ուրեմն ճակատագիրը մեկընտիշտ որոշված էր, եթե դուք հույս ունեիք, որ ռուսական գուբերնիայում Երևանի շուրջը դուք կմնայիք եւ կշարունակեք ստորագույն խաղը սողալով թուրքի դիմաց, ռուսի դիմաց, ճնշելով ձեր հայրենակիցներին, չարաչար սխալվում եք։ Ռուսաստանը, նկատի ունեցեք, ունի դաժան մի ուրեմն ավանդույթ պատմություն։ Հայ բոլոր դավաճաններին, որոնք իրեն ծառայել են, այն փողոցում կանգնած կանանցից ավելի բոլորին գնդակարել է։ Միակ բացառությունը Անաստաս Միկոյանն է։ Այն էլ դժվար է ասել ինչու չարեցին։ Երևի ստուգել են եւ տեսել են արյան մեջ այդ հայկական հետ չկա։ Բոլորին գնդակարել են, Գայ, Միասնիկյան, բոլորի գլուխը կերել են, մեկի կծել են, մեկը ուղաթիռն է մեղավոր, մյուսը ուրեմն Կուկուռուզնիկը, մյուսը Բերյան եւ այլն, բայց մեզ մասն էլ իհարկե անհայտ գոյությունը շարունակել է ուրեմն Շամ կյանքով Մագադաններում եւ այն կամել զոհվել է հանուն Ստալինգրադի եւ Լենինգրադի ազատության կամ Բրեստի պաշտպանության կյանքը տալով անհայտ պետության անհայտ նպատակների համար որի շահերը Հայաստանի շահերի դեմ են եղել ու դեմ են մնում ուրեմն հիմա սա այսպես ընդհանրացնենք օրը դաժան է մենք պարտավոր ենք ճշմարտությունը ոչ միայն ճշմարտության հետ հանդիպելու պահանջ թուրքերից դնենք, այլ նաև հայ ստրուգներից։ Իրենք պետք է առերեսվեն իրենց կենսագրության և ճշմարտության հետ։
Խոսքը վերաբերվում է բոլոր չեկիստերին, ռուսական ծառայության մեջ, բոլոր օվիչովնաներին, բոլոր նրանց, ովքեր իրենց ռուսական կրթությունով 30 և 50 տարի բռնաբարեցին Հայաստանը, այլասերելով մշակույթ, սովորույթ և հույս առաջացնելով օտարի հանդեպ դրական և այլն։ Հիմա այսպես ուրեմն, ինչ է լինելու։ Իհարկե մենք կարողացանք ձեզ հետ միասին, ես իմ ղեկավարած կուսակցության անունից շնորհակալություն եմ հայտնում հայ ժողովրդի և հայ ժողովրդի բարեկամների այն ստվար զանգվածին, որոնք պատերազմից հետո ամենադաժան օրերին և խնդիր էր դրված Հայաստանի Հանրապետության վարչապետին ֆիզիկապես ոչնչացնել, իշխանության բերել գող ավազակների, նախկին թալանչիների, մարդասպանների և այլնի, իհարկե փողկապով և փայլուն ագնոսներով, տեսքով և